Ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր միասին կպատրաստենք շատ համեղ և շատ հասանելի սուպ, որը ինձ թվում է, որ սիրում ենք մենք բոլորս։ Եվ այսպես սիրելիներս կտրատում եմ սոխը, այսօր թե ինչի այս սուպը մտքովս անցավ։ Որովհետև ընտանիքի անդամները այդքան չեն սիրում սուպ, ուշ-ուշ են պատրաստում սուպեր, ասեմ, որ շատ համեղ սուպեր գիտեմ ես տարբեր ազգերի, բայց այդ պատճառով չեմ կարողանում շատ սուպեր պատրաստել։ Հիմա ես կտրատեցի շատ մանր կուբիկներով սող, ահակացայի մեջ ես ավելացրել եմ մի փոքր բուսայուղ և կավելացնեմ տնական հալած յուղ։ Հիմա մի փոքր յուղը տաքանալուց հետո սիրելիներս ես այստեղ կավելացնեմ մեր սոխը։ Ահա մեր յուղն արդեն տաքացել է, կավելացնեմ այստեղ սոխը կտրատա։ Եվ մի փոքր կտապակեմ, կտապակեմ այնքան, մինչև ոչ սոխը կոչի լինի։ Այստեղ ևս կավելացնեմ մի փոքր այսպես չորացած մեր ամուսահոտ ռեհանը, ևս կխառնեմ և այսպես կտապակենք սոխը։ Ահա ժողովուրդյան, արդեն բավական է սոխը, որպեսի տապակվի, այստեղ ավելացնելու եմ մի փոքր կարմիր աղացած պղպեղ և մի փոքր ավելացնելու եմ այսպես խառնելուց հետո տոմատի մածուկ, շատ քիչ, և խառնելու եմ այսպես։ Հազ ոջախը շատ կամացա, կամացացնում եմ, նարկեր, ահա, և այսպես մի փոքր կտապակենք մեր տոմատը։ Այսպես տապակվելուց հետո կավելացնեմ մի փոքր ջուր, շատ քիչ, հայ այսպես, ջրով կերացնեմ, սա ինչի համար է, որպեսի գույնը շատ գեղեցիկ լինի մեր սուպի, մեր ապուրի, այսպես ասած։ Ահա, այսպես երալուց հետո այստեղ ավելացնում եմ ջուր, արդեն ինչքան որ մեզ անհրաժեշտ է, այ այսպես, ահա, ինձ բավական է, որովհետև քիչ եմ պատրաստելու, կծածկենք, թող երա։ Ահա սիրելիներս, միշտ կերա մեր արգանակը, ես պատրաստեցի տավարի մսով կորոլակներ, ես արդեն ունեի պատրաստի ֆարշը,
Այստեղ առանձնապես ոչինչ չեմ ավելացրել, մենք սիրում ենք այդպես, ես եփում եմ մեզ տարբերակով, այստեղ տավարի միս է, սև, կարմիր, պղպեղով և աղով, սիրելիներս, ես չեմ ավելացնում ոչ մի բան այս դեպքում, սիրում եմ այսպես. Ժողովուրդ ջան, նաև կտրատեցի կարտոֆիլը և պատրաստեցի, ահա եռաց մեր արգանակը, հիմա այստեղ ավելացնելու եմ մեր պատրաստած մսեկոլորակները, այ այսպես, մի անգամից ավելացնելու եմ կարտոֆիլը, այ այսպես, շատ հանգիստ դիչացնեմ, ահա, և կթողնենք, որ եռալուց հետո այսպես մի 15 րոպե եփվի։ Ահա ժողովուրդ ջան, այստեղ կավելացնեմ աղ, մի փոքր սև պղպեղ կանեմ, քանի որ շատ-շատ եմ սիրում սև պղպեղը, այսպես, և այստեղ կավելացնեմ մակարոն, ահա, և կթողնենք այսպես, արդեն կերպվի վերջնականապես մեր ապուրը, ժողովուրդ ջան, և ասեմ, որ այստեղ կավելացնեմ թարմ բուլղարական պղպեղ, ահա, կթողնենք մինչև մի լավ կերպվի, ահա ժողովուրդ ջան, արդեն մեր ապուրը պատրաստ է, տեսեք թե ինչ գեղեցիկ ապուր է եղել, ասեմ և շատ համեղ է, խնդրեմ, այսօր այսքանը, սիրելիներս, ձեզ հետ էր համեղ խոհանոցը, ցտեսություն։